Կրիստալայն համով ջուր պատմական աղբյուրից։ Հայոց կաթողիկոսին հրավիրելու հետ կապված ինչ կարգով եք հրավիրել։ Հարյուր անգամ պատասխանել եմ այդ հարցին, ի՞նչ եք ստիպում անգամ պատասխանել։ Արձագանք նաև եղել է, բանավոր եք հրավիրել, ինչպես եք հրավիրել։ Անձամբ գնացել եմ 3 ամիս առաջ Գագաթնաժողովից, իհարգանս Մայրաթոր Սուրբ Էջմիածնի, իհարգանս ինստիտուտի գնացել եմ, Բեապարին հրավիրել եմ, 2 ժամ փորձել եմ համոզել, որ ճիշտ է ներկա լինելը, և չի ստացվել։ Պաստորեն, գիտեք, ծիծաղելի է հնչում, որ ինչ նամակով հրավիրել ավելի լավ կլիներ, կներեք, ասենք 4 նամակով արկեի ու տենց առանց առերեսվելու, առանց մնի, դա ավելի լավ կլիներ, որտեվ տենց իրենց արձագանքի մեջ նման առաջարկ կա, որ ճիշտ ձևով չեն հրավերի։ Սրանից հետո մենակ նամակներով կաշխատենք, որը ճիշտ չի, դա նորմալ մոտեցում չի, նորմալ մարդիկ մանավանդ, երբ որ գործում են Մայրաթոր Սուրբ Էջմիածին ինստիտուտի հետ, այսինքն որպես երևույթ, իհարկե պետք է անձնական լինի մոտեցումը, որ ես ցույց եմ տվել, ավելին ասեմ, Արամ կաթողիկոսին էլ անձամբ եմ հրավիրել, էլի գնացել եմ, հասել եմ Բեյրութ, Սիրիայի գնացել, բայց Բեյրութով եմ անցել հատուկ, որպեսզի Արամ կաթողիկոսին ևս հրավեր անեմ, և ոչ թե անեմ դա հեռախոսով, ոչ թե անեմ նամակ